Արդեն մի քանի օր է, ինչ քննարկվում է Սամվել Ալեքսանյանի դստեր Լուսինե Ալեքսանյանի հարսանիքը։ Պարզվում է, հարսանյաց արարողությանը ներկա են եղել վարչապետի դուստրերը Շուշան և Մարիամ Փաշինյանները։ Ներկայացնում ենք լուսանկար, թե ինչպես են ներկա գտնվել հարսանիքին Մարիամն ու Շուշանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։